Իմիջիայլոց մեր վարչապետի իմիջիայլոց մեր վարչապետի մեր վարչապետի տեխնացուն երեք հերքե բան արել, ինչ արել, հերքել է, չէ՞, Գագիկ Մելքոնյանին առաջարկել ենք վարչապետի տեխնացու, բայց հավակնություններ չունի, հա, ապտի մտածենք ով կա ուրիշ, ես առաջարկում եմ, որովհետև ունի արտաքին աջակցություն, էլ դա էլ չունի, ուրեմն ես, այո, այո, այսպես փորձում են վախեցնել մարդկանց, կարմիր բերետավորներ, նայում ես այդ տղերքի աչքերին, իրենք էլ են վախենում իրենց արածից, առաջին ձեռքից ինֆորմացիա, հարցրեք արտաքին աջակցություն ցուցաբերողներին եւ կտեսնեք որ չունի, նրանք հիմա ես չեմ ուզում արտաքին որոշ զեկույցներից ելնելով եք նաեւ այդպես ասում, նայեք Լեմկինի ինստիտուտը գիտեք ինչ արժեք ունի, ինչ ազդեցություն նշանակություն, բավարար չի, եւ սրան նման շատ էր, սրան նման շատ բաներ, հիմա ես էլ չխոսեմ, արտաքին աշխարհը հետաքրքրությունը ցուցաբերել այս շարժման նկատմամբ, իմիջիայլոց երբ ասում են արտաքին, մի ռոպե Տիկին Սարյանյան, երբ այս արդեն օրերն ու ժամերը մոռացել եմ, երբ ասում են արտաքին աշխարհ, անպայման ի նկատի ունեք արևմուտքը, չէ՞, ոչ միայն, հա, արտաքին աշխարհ իհարկե, մի քանի կենտրոններ կան աշխարհը քաղաքում, հա, ուրեմն բոլոր տեղերից էլ հետաքրքրությունը կա, մեր աղջիկը կարող է վկայել, թե ինչքան լրատվականներ են, նախ կա արդեն լրատվականներ, բայց ինչքան լրատվականներ են փորձում կոնտակտ հաստատել հարցազրույցներ անել, դեռևս ես փորձում եմ սահմանափակ մնալ, միայն Լմոնդին եմ տվել հարցազրույց, որը կարևոր է եւ պետք էր, մնացած բոլորին խնդրել եմ, որ մի քիչ ժամանակ տրամադրեն, են մնացածն էլ տեղի ունենում, ինչ որ տեղի ունենում, հիմա ամեն ինչ չի, որ պետք է ասեմ, բայց ես ուրիշ բան էի ուզում ասել, այո, քանի որ Գագիկ Մելքոնյանը մերժել է, մեր խորհրդակցությունը եղավ, որ կարծեմ Արսեն Թորոսյանին են առաջարկել լինելու վարչապետի թեկնածու, երկու հոգու մեջ էր գնում, բայց Արշակ Սրբազանն պատասխանել էր, պայքարը երկու հոգու մեջ էր, Տիգրան Ավինյան եւ Արսեն Թորոսյան, հիմա ոնց որ կշիռ Արսեն Թորոսյանն է, հիմա տեսնենք ինչ կլինի, կարող ինքն էլ մերժի, կամ չէ կարող հաստատի, չէ, ի՞նչ ես ու նշած ու այդքան բարձրացնում է, եթե ինչ ուզենա համաձայնեք, եթե Արսեն Թորոսյանը դառնա, իրենք պետք է իրար մեջ պայմանավորվեն, բոլոր խորհրդարանական արտախորհրդարանական ուժերով խոսեն, կարծեմ կոնսենսուս կա, ասում են աթեիստը դրա համար ասում են, թե հաճապանքի թե չի սիրում, իսկ իրենց այդ բանակցություններ ընդանում են, ասում են մերը չեն խոսում, գնացել են խոսում են Հայաստան խմբակցության հետ, որը Քոչարյանինն է, ես գնացել եմ խոսում են Պատի Մոնյանի հետ, որը Սերսաքսյանինն է, բա իրենք ունեն, այնպես հանրային, նայեք Անի ջան, մեղ սրտում են, ասում են, բա ինչ, Անի ջան, սիրելիս, ես բաց գեղեցիկ ասել եմ, անցյալ օրն էլ հրապարակում եմ ասել, ներառյալ քաղաքացիական պայմանագիրը, եթե Հայաստան, ինչ էր, Հայաստան դաշինքը Ռոբերտ Քոչարյանին, եթե պատիվ ունեմ դաշինքը Սերժ Սարգսյան, իրենց հղում տալով եմ ասում ես, ահա, դե քաղաքացիական պայմանագիրն Նիկոլ Փաշինյանինն է, այն մարդիկ գոնե ոչ Ռոբերտ Քոչարյան, ոչ Սերժ Սարգսյան, ոչ Լևոն Տեր-Պետրոսյան, ոչ որևէ մի առաջնորդի նկար չեն դնում իրենց էջերի վրա, երբ որ իրենց մասին խոսում ես, այս մարդիկ իրենց դեմքը կորցրել են, մյուսի դեմքով են հանդես գալիս, սա ստորության ամենա ստորացման ներեղություն, ամենա գերադրական աստիճանն է, դա այնպես է ինչպես այն համացանցում գտնվող կեղծ պրոֆիլներ կոչվող մարդիկ, որոնք այլևս մարդիկ չեն, նույն պատկերն է, կամ ստիպված, կամ կամավոր հրաժարումով, այդ դա է ստի և ճշմարտության պայքարը, հիմա էլ առիթ օգտագործելով ասում եմ, որևէ ժամանակ պատրաստ ենք խոսելու քաղ պայմանագրի հետ, առիթն էլ կգա մեր կողմից նախաձեռնելու ուղղակիորեն, մենք ասենք երբ,
բայց հիմա եթե իրենք ցանկություն ունեն շատ սիրով, խնդիր չկա։